Նոյեմբերի 23-ին ժամը 22:15-ին հիվանդանոցից ոստիկանություն հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի թափանցող կտրած ծակած վերկախտորոշմամբ իրենց մոտ բուժօգնությանը դիմել 1995 թվականին ծնված մի երիտասարդ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քերական հետախուզության Էրեբունու ու Շենգավիթի բաժինների ծառայողների օպերատիվ միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ նոյեմբերի 23-ին ժամը 21:30-ին Արշակունյաց պողոտայի 32/1 հասցեի մոտ վիճաբանության ժամանակ երիտասարդին դանակով հարվել և նշված վնասվածքները պատճառել է 1996 թվականին ծնված Զավեն Մելոյանը։ Նա ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ նոյեմբերի 25-ին ներկայացել է ոստիկանություն, տվել խոստովանական բացատրություն և ձերբակալվել։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ, կատարվում է քննություն։